Հարգելի գործընկերներ, կես ժամ առաջ Հովիկ Աբրահամյանի մոտ տեղի ունեցավ խորհրդակցություն, որի ամբողջ երեկվանից էր այդ խորհրդակցությունը նախաձեռնվել։ Պարոն Աբրահամյանի կողմից այդ նախաձեռնությունը հետևյալ միտքն է հետապնդում. ամեն ինչ անել, որպեսզի այլ կարծիք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում չհնչի։ Եվ տվյալ պահին պարոն Աբրահամյանը ավտորիտար որոշում է կայացրել ժառանգություն խմբակցությանը հանել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ազգային պատվիրակության կազմի։ Այս ավտորիտար որոշման վերաբերյալ իհարկե կլինեն համապատասխան ողոքարկման գործընթացներ, պարոն Աբրահամյան, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ձեզ սպասվում են շատ դժվարին օրեր, այդ թվում նաև ձեր ուսակիցներին։ Բացի այն, որ դժվարին օրեր են սպասվում, սա ձեզ, այս գործողությունները ձեզ չի ներվելու։